Հոկտեմբերի 27-ին պետք է դուրս գա, բայց հենց Վրաստանում ա, շտրաֆի տակ եմ, ասեն քանի օր ա։ Երկու մեքենա ունեմ, 1000 լարի շտրաֆի տակ։ Չէ, հիմա ռույլ փողի մոտ այնքան հերթա քանդած ա մեքենան, նա տենց մնում ա։ Արդեն ժամկետը լրացել է, ես որ երբ պիտի դուրս գամ Վրաստանից։ 1000 լարի էլ պետք է շտրաֆ ա։ 1000 լարի շտրաֆ։ Որ դրամով ես ասեմ, 1000 դոլար ես ասեմ։ 9000 դրամ որը մոտավոր։ Որը 9000 դրամ շտրաֆի տակ են։ 3000 դրամ 1000-ից 9000 դրամով ասեմ։ Ես երկու մեքենա ունեմ։ Օգոստոսի 28-ից ստացած մեքենա է։ Անդելարու, մեկը փոխվելու, այսինքն 11 Պարտիտակը մնացել մեքենան ջարդվել է, հիմա էլ մնացել է 1000 լարի շտրաֆի տակ ամեն մեքենան։ Հիմա կնշեք հստակ դուք ինչ եք պահանջում եւ դեր պահանջներում են ուղված։ Պահանջը մաքսաձեռքման հարցն է, որ թողեն էս երկու ամիսը նորից մենք Երևանում մաքսաձեռցենք, որտեւ հարմար չի Գյումրի գնալը։ Լիքը պատճառներով 20 օր է մնացել, մինչեւ դեկտեմբեր չի։ Հա։ Թող ամիս 20 օր ստեղ լավ հունվարի մեկը լինի, թող հունվարի վերջն լինի, 2.5 ամիս։ Թող մնա ստեղ ոչ շոֆեր չարենք, ոչ շոֆերին փորձանքի մեջ գցենք, ոչ շոֆերին տանիքի աչքերը թաց պահենք։ Դեղ ճանապարհ ձունը տվեց։ Այդ ձնին որ շոֆերին մենք վստահել ենք, որ ինքը առողջ փառող մեր ավտոն կտանի իրան, չի սպանի կամ մեկ ուրիշին դիմացի, չի սպանի հետ բերի մեքենաստեղ։ Կապրոնով պատժգեկու մեքենան գալիս է Վրաստանից ստեղ։ Մենք այսինքն մի հատ է փողներ դնենք, զիմնի առնենք, ինչա լենդական են գնալու։ Ավելի լավ չի՞ մի հատ հարցին լուծում գտնվի, կամ թողեսի բաս պային։ $50 ուղարկեն լեննականի ժողովրդին օգնություն մեր կողմից, մեր հայազգի համար, բայց մենք չգնանք հասնենք։ Ժամը 3-ին ես այսօր Իրիկունը դուրս եմ գալու, որ 3 մեքենայով գնամ, որ վաղը Իրիկուն միջև աշխատանքի վերջացնելը ես հասցնեմ այդ 3 մեքենան անեմ։ Ինչի համար ես 3-ին չքնեմ գնամ։ Այս մեքենաների 90%-ը ջարդված մեքենաներ է։ Եթե ես Շատ դժվար։ Լավ, ասենք գալը մի կեր բերեցին են Սպիտակ Գյումրի ճանապարով, հասրին, դատարկեցին մաքսաձեռցին։ 8 մեքենայից ամենաքիչը 6-ը անսարք մեքենա է, 6-ը մեքենան էվակուատորով նորից Ձունձմեռով պետքա Երևան տեղափոխվի։ Էդի ամեն մարդ չի որ ի վիճակի այդ դրան։ Խնդիրները շատ են, բավականին շատ։ Գյումրի մաքսատունն էլ պետքա մնա, ոչ թե պետք է փակվի, պետքա Գյումրին է մնա ամեն մի կողմ։ Ամեն ռայո, ամեն շրջան պետքա իր մաքսատունը ունենա, որ հերթերը չլինեն։ Քես փորձանքի բերես ամուսին։ Սպասարկում ասում են մոտ 450 Չի հասնում։ Չի հասնում։ Տեղավորում։ Ուղղակի 400-ը չէ, 320, 330։ Ռամը 6-ին փակվում է, այդտեղ լավ էր մեր դրության մեջ մնում էին, մտնում էին 8-ը 9-ը միջև վախտը լինում աշխատում էր, ասենք մի 50 մեքենա առաջ էր ընկնում։ Մեքենայի հերթը։ Ուղղակի լսեք, այո, մոտ այդքան մեքենան դեղա գնում, ու այդ մեքենայի հերթը, ու գնալով շատ են շարան գնում, ա Շարվեշարան գնաց, ինքը վինկոդը արագ-արագ ստուգում է, գցում է պարկովկա մեքենաները։ Ցույց են տալի դրանը, որ արագա սպասարկվում։ Բայց եկեք այդ վինկոդից հետո ժամ պահենք, մի հատ մեքենա ես եփեմ անում, թե ինվոյսովը, թե բանը օֆիսովը։ Վինկոդը, որ մեքենան շոշից հանում ենք, գցում են պարկովկա, դա չի նշանակում արագա սպասարկվում։ Մի հատ եկեք մտնենք շենքում տեսնենք։ Այդում եմ չեքեմ քաշում 100-120 հոգի դեմս լինում է, 110-120 հոգին մինիմում 5 րոպե մի մեքենան կքաշի, 5 րոպե, շատ չեմ ասում։ Դեկեք հաշվեն քանի ժամ ես պետք է սպասեմ, որ իմ հերթը կայնի, հետո իմը սպասարկի, հետո այդ մութ ճանապարով ես հոգնած, այն որ մարդկությունից կդերված, արդեն ես հետ գամ այդ մեքենա, ու նույնը իմ շոֆերով կամ իմ բարեկամի տղեն։ Ո՞նց եք նայում դա, ճիշտ է։ Ամենաճի օգնություն, մեծ սիրով Թոգին նշանակեն աճ բանը մաքսատան գումարի վրա $50-ը, 20,000-ը, չգիտեմ, կամ 40,000-ը, մի բան որոշեն, որ մեզ էլ հարմար լինի, մենք էլ տեղավորվենք։ Օգնությունը տանք այս 200 համար։ Երևանի ժողովուրդը ստեղ անի, էլի թող էթա լեննականը, կիրովականը։ Հիմա ես Մեղրի բնակիչ եմ, ենթադրենք։ Ես գալիս եմ Վրաստանից մեքենա եմ առնում, ինձ ասում է՝ «Արի լեննական բանը Ռաստամոշկարա»։ Մեղրից տամոժնու բանը Վրաստանից ես գամ Երևան։ Այդ օրը չեմ հասնելու, փակվավ։ Նորից թազա քշեմ, այնտեղ գնամ, չէ՞, կամ իմ բարեկամի տունը մնա, որ հյուրանոցին փող չտամ, քիչ նստի վրա։ Նորից ես քշեմ գնամ Լեննականից անեմ, մեռած, հոգնած, ջարդված, պրոբլեմները լիքը տենալով,
400 կիլոմետրը քշեմ Մեղրի գնամ, ու Մեղրի ճանապարհներն էլ լավ գիտեն սաղ, Պերևալները, լիքը մարախուղները, այն որ Չապուսը աման չկան, դե մարախուղի պես ոչ մի ճանապարհի վրա չկա, այնքան ուժեղ անդեի մարախուղը, որ դու քո դիմացի շիտը չես տենում մեքենայի, կապոտի ծերը չես տենում, մարդըս իջացնում դեմովդ քայլի, որ գնաս առաջ, հետո եթամ ձորից ընգնեմ, իմ երեխեքի աչքերը հաց պահեմ, ինչա ես եկել եմ ավտոծախեմ $200 փող առնեմ, որ իմ երեխու հացն ու ջուրը հասցնեմ, էսի խայտառակ վիճակ է էսի։ Ավտոներկրողներից շատերն ասում են, որ կարող է լուծման տարբերակ լինել, եթե սահմանին ֆիքսեն մեքենայի Նինկոնը, ու էլ ստիպած չլինեք մեքենաները։ Դրա պատասխանն էլ տամ, քուրիկ ջան, էդ էլ հարցը լուծում, չի ասեմ խի, հիմի նայք, 1000 հատ մեքենա է մտնում օրվա մեջ, չէ, թե էս տամոժնուս, թե էն, թե էն մուս, Բարվրայից, Մեղրիի տամոժնուս, թե Բագրատաշենի, սաղ վինկոդերը գրեցին, լավ, չտարանք 10 հատ ավտո, մի ավտով է 10 ավտոյի թուղթը տարանք, դրսում հերջ չկա, այդ 10 ավտով, մարդա 10 ավտո, կամ 50 ավտո, կամ 2 ավտով, ժողովուրդը տարբեր ձևի քանակով գալիս է, մտանք մի անգամից չենք, 5000 հոգի մարդ ունի, ես եթե մանելու։ Լավ, ես էլ ավտո գործանող չեմ, պրոստը քաղաքացի եմ, պտի սպասեմ ինչ այդ ավտո ռաստամոշկա անեք, հիշում ես մի հատ ավտո ռաստամոշկա անեմ։ Ստեղից գործը արդեն մնում է, չէ, ես ստեղ չեմ հասնում, ստեղ կարող մի հատ մեքենա ուզող լինի, ես չկարանամ այդ պերը ու չոտը անեմ, ու այդ մեքենան չծախեմ, այդ դրա հետ օգուտը, որ ես պտի ստանամ, իմ տոկոսը մուծեմ, իմ չգիտեմ հարկը մուծեմ, իմ տան կոմունալը մուծեմ, բացեմ թողում, նայք, մեքենան չենք տանում, լավ 10,000 դրամ բենզինն ենք օգու տանում, կոպի 10-ած, հա, մեկ ասենք 3 մեքենայից տանում 30,000, ահ, մեկ էլ մեր խոսքի շոֆերների կյանքն ենք թրգում դրանով, հա, իտոգում մեն մենակովի 10 մեքենայի թուղթ իմ ձեռը, ու սաղ թղթերով մտնես շենքի մեջ, այդ հերթը պատկերացնում եք, 3 սվետաֆոր հերթ է լինում, եկեք գնանք լուբոյ օր, ցանկացած օր, 3 սվետաֆոր հերթա լինում, չհաշված աֆերից լեննականցները, որ կողխում են հերթի մեջ, էվակուատորի վրա 5 հատ բարձած իմ դեմով է ուզում մտցնի, չեմ թողում, վեճի մեջ եմ ընկնում, այդ սաղ ժողովուրդը, որ մտնի իմ հետ միասին շենք, շենքի մեջ սկի տեղ չէ, այդ պատերը միանգամից կտարակի։ Բայց պետք նախագահ Դավիթ Անանյանը նշում էր, որ ավտոներկրողների թիվը ավելացել է և Գյումրու մաքսատունը կոգնի, օրինակ այս մաքսակետերի հերթերը վերացնեն, ինչ կասեք սա։ Հերթը չի գոյանում, ասեմ ինչի մար, հետի չգիտեմ խեն է ձև ասում, ասեմ, նայք, 1, 2, 3, 4 հատ ունենք մենք մաքսատուն մեր Հայաստանի, և Երևան քաղաքի մեջ, 400-ից ավել մենակ այստեղ էր սպասարկում, 400-ից ավել, չեքի քաշելու թղթով եմ ես ասում, եթե ոչ թե ինչ որ մեկի ասածով, ժիվո չեքը որ քաշում ես, սպասում ես, 400-ից 450 մեքենա մենակ նորագավիտներ ճանապարում, մետեքսը ինչքան կճանապարի, կարգոն ինչքան կճանապարի, 100-100 հատ է կցում եմ ընդ, 600-650, լենականը կարա 600-650 մեքենա ճանապարի, չէ, եկեք մի հատ լոգիկայով նստենք մի մեքենան, հաշվենք րոպեով ու հաշվենք աշխատող ուժի քանակով, տեսնենք հասցնելու է, բանկը ժամը 4-ից հետո ասում է չեմ աշխատում, ասում է ուզում ես վճարեմ, 4000 դրամ փողմուծի ավել վճարեմ, խի, ինչի համար, դա էլ էտեյա ուզում քաֆետա, եթե դու պետական բանկի աշխատող ես, քո բանկի կառավարիչ ես կամ տիրականից, ստանում ես քո աշխատավարձը, բավարարվի դրանով, հիմի ես աշխատում եմ իմ ավտոյի մեջ, այսինքն եթե ես հարց ունեմ, իմ մեքենան $500 դնեմ, ավել գումար ասեմ, գիտես ինչ կա, վարկի սորնա, ես ին վարկը պետք է փագեմ, այդ մեքենան շատ էլ որ այդ արժեքը չունի, ճիշտ է դա։ Ձեր պահանջներով ո՞ւմ եք պատրաստում դիմել դուք։ Մեր պարոն վարչապետին դիմենք, մեզի ընդառաջի, հասկանա մեզ, որ միջև դեկտեմբեր 2 ամիսու կեսա մնաց, 2 ամիս 20 օր, թող Երևան քաղաքը էստեղ անի, մնացածը մարզերում է, չգիտեմ, Մետեքսում է, Կարգոյում է, Սիսիանում է, Մեղրու ժողովրդին քաշի բերի, ստեից էլ տանեն լեննական, դրա ճիշտը ո՞րն է, նորից եմ ասում, ուզում են զարգացնել լեննականը, մենք իրանց հետ զարգացնենք, բայց ոչ թե սենց մեզի սպանելով, էս իր կոտորելա։ Չէ, կարծեմ, փորձել եք նամակով դիմել, ոչ թե ներկրողների միության, այլ միությունը նամակով դիմի կառավարությանը, տարբերակներ առաջ դիմել են, ինչ օգուտ, մենք ասենք, դիմել եք, օգուտ չէ, մերժում, պրոստը ասենք, այսօրվա դրության մի բան ասեմ, այնի սաղ ժողովուրդը կաննա, որ մենք մեր բարեկեցի կյանքը ունենանք, ոնց որ մեր ղեկավարները ասում, այսօր ոչ թե բարեկեցի կյանք ենք դնում, այլ ավելի տանջվում ենք,